Կավրեմ գյուղում 220 տուն տտես չեմ, հիմա կարող ընտեղ ծխերը շատ ալներ, եղբայրները են չեք վերջ են դրան որպես, բայ 220-ի չապ կա, որից 130-ը գնացել է գործ արջի, մեկը շատ, մեկ քիչ փողեր ասացել, բայց դա չի նշանակում, որ ընդհանրենք մեկը գործ արա, այսինքն եթե մեկ գործ արա կարես, արտվաճար կարես, ինքը բնականոն ստորագրում է, որ ինքը համաձայն է ամուսարի, հանքի, գործունեությանը։ Դրանով ինձ կցում է, ինձ է կցում կրակը, արևանի, մյուսին, ինքը հաշվի չառնում, որ իր ստորագրությամբ ինձ էլ է կցել կրակ, իմ երեխաներին է, չէ, ինքը արդեն համաձայն է, այսինքն սխալ է, գյուղթիմ ես, գործակի սխալ որտեղից է գալու, պետք է համընդհանուր հարցում արվել, համաձայն եք, համաձայն չեք, ծախում եք, չեք ծախում, եթե տարհանում է, թող բոլորին տարհանեն։ Ով ունի կթողի կետա, ով էլ չունի, ասենց կտարապի, կամ դեղի կտա, կամ չգիտեմ են չգիտա, կամ էր կթողի կնեկյուր։ Եվ ամենա ինձ բանը էլի ձղայնացնեղում, ինչ է լինելու այն պարագայում, եթե ես հրաժարվեմ վաճառել իմ հողամասը։ Օրենքը հնարավորություն է ընձեռում անլուծելի տարաձայնությունները հաղթահարել հողամասերի նկատմամբ գերակա հանրային շահ ճանաչելու ճանապարհով։ Եթե այս կարգի բան կարող ասել կառավարությունը կամ կառավարության ղեկավարը, կառավարության ներկայացուցիչը, ինչ որ մի մասնավոր մեկը չի, ինչ որ գղզիա բնակ Աբշերային գոտում գրանցված կազմակերպության ենթակա Հայաստանում ստեղծած կազմակերպություն ինձ վախեցնում է, որ գերակա շահ կճանաչի։ Ասի մետ տղան ես ով է գերակա շահ ճանաչելու, ասես կառավարիցենը, ասի դե թուղթը տուր, ես ստորագրում եմ։ Ժողովությունը մի անգամ եկել աստեղ, բայց մեր գյուղից երևի 5 հոգի մարդ ա եղել ժողովին, մենք էլ ամբողջ գյուղով վերկացանք ու այդ ժողովին չմասնակցեցինք, այդպես էլ առանց մեզ սաղ ծախեցին, առան, դրին։ Հողը տարածքում են վաճառել եմ, բայց դե մնալը անիմաստ աստեղ։ Դուք էլ եք վաճառել։ Ստիպված ենք վաճառել, ուրիշ ճար չկա։ Կողքի մեծ հողակտորները որ տվեցին, ինչ են մանրները, ինքնահաս կերպով դուրս են գալի։ Ուղղ կտնի ցանկապատի, ասեմ, հա ջուրն է կկտրի, ինչ պիտի անես։ Չես կարա երկու մեշով կարտոշ կան։ Գերակա շահը, չգիտես ինչի, համարում եմ բոբո։ Վախեցնում են, բայց գերակա շատ չի նշանակում, որ ինձնից հողը պիտի խլեն։ Մի 3 հեկտար այգի էլ ներք եմ ունեմ Տիրանի այգի, ոչ էլ առնում են, առնող էլ չկա, առնում են ինչ այն, որ պետք էր առան էլ, մարդիկ ծախին, գնան քաղաքում տուն կառնեն, որ հնարավորություն ունի կապրի, որ էլ չունի, ինչի մանամ, ինչ կլի վերջ, լավան չի սպասում։ Ես այս գյուղի բնակիչ, այդ գործերը սկսելուց հետո ես այդ տերիտորիայից խոտ էի հնցում բերում։ Բերեցինք մի տարի այդ խոտը, այս մի քանի տարի առաջ բերեցինք, անասունը չտերավ այդ խոտը։ Ու իմացանք դե որ այդ թույնավոր է, որ իրենք այդքան էլ ասում են թույնավոր չի, թույնավոր չի, բայց այս անասունը, որ անասուն էր, այդ տեղի խոթարդի, այդ տեղի խոտը չտերա։ Հայ էլ իրանք ասում են վնաս չի, վնաս չի, վնաս չի, բայց դե վնաս է։ Եվ այն էլ ասեմ, որ էլ եմ ասեմ, միայն ու միայն իմ առողջության համար, իմ երեխուս առողջության համար։ Փոքր թոռ ունեմ, պետք է ապրի իմ տանս, իսկ ստեղ բանից պարզվում է, որ ոչ մեկս էլ չեն կարա ապրեն։ Փողն էր բոլորի վրա ազդեց, որոշում իրանք անկախ իրանցից այդ բանալի։ Մի կարծեք, թե մի քանի հոգի, որ համաձայնվել են դրա հետ, ժողովուրդը ամբողջությամբ կողմ է, չէ, շատ շատերն են դեմ։